Հարի Փոթերի կինդերներ, բացում ենք միասին։ Սկսեցինք։ Տենանք ով ա լինելու։ Չեմ ճոգում ով ա։ Ինձ թվում ա Մագգոնը կլնա։ Շատ cute ա, շատ լավն ա։ Անցնենք հաջորդին։ Իրականում նույնիսկ չգիտեմ ինչ պերսոնաժներ կան այս կինդերի մեջ, տեսնենք ինչ կա։ Ուզում եմ ճոգեմ ընդամենը 6 հատ, 7 հատ կերպար կա։ Ահա որ շատ ուզում եմ Սևերուսը դուրս գա, Սնեյպը, ու դե բնականաբար Հարի Փոթերը։ Ով ա։ Ինձ թվում ա Հերմիոնան ա, դուք էլ գրեք մեկնաբանություններում։ Ոնց որ դու լինես։ Կփռեջներով։ Արդեն կրկնվում ա։ Էլի Մագգոնը կլնա։ Խոսքը սրանից հետո ինչը հանես, սա Մագգոնը կլնի։ Ты просто ужас կլինի։ Չեմ հավատում։ Հերմիոնան ա։ Արդեն երկրորդն ա, որ շատ վատ ա։ Արի ես կողմից վերցնեմ, այն կողմիները ոնց որ ուրիշ են։ Լուրջ։ Մագգոնը գլահաս։ Ես պրոստ արդեն իմ լացը գալիս է։ Բացում ենք հինգերորդը։ Էս էլ Հերմիոնա է էլի լինելու։ Շատ խնդալու։ Աստված ջան, խնդրում եմ էլի։ Չեմ մտածում ինչ ա դուրս գալու, ուզում եմ այս երկուսից մեկը դուրս չգա ուղղակի։ Ըհը, վերջապես ուրիշ կերպար ա։ Օ, Հագրիդն ա, իմ հոգևոր ընկերն ա։ Նայեք մի հատ ինչ cute ա ուղղակի այս փոքրիկ Հագրիդը։ Շատ լավն ա, ուй, ազիզ ջան, իրան ուզում էի։ Հուսամ սրա մեջ կարող ա լինի Սևերուսը։ Ուղղակի մենք մոտ ենք իրար հետ, ես իրան անունով եմ դիմում։ Ես ու Դամբլդորը։ Այս էլ ա Հագրիդ, շատ լավն ա։ Եվ բացում ենք այսօրվա վերջին կինդերը։ Էս եմ ուզում բացեմ։ Խնդրում եմ էլի։ Ռոնն ա, ռիժիկ ա, ուրեմն Ռոնն ա։ Ինքն էլ ա շատ cute մեջտեղից բացած մազերով։ Այսօր բացեցինք այս կերպարներին, հələ որ ինձ 4 հատն ա ընկել ու շատ պավտորկաներ են ընկել։ Հուսամ հաջորդ unboxing-ին նոր կերպարներ ես կբացեմ։ Անպայման հետևեք իմ էջին, որովհետև հաջորդ unboxing-ի հոլովակը չի ուշանալու։